Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք թարմ ու գունեղ բանջարեղենային ուտեստ, դդմիկով, լոլիկով, գազարով և բուլղարական պղպեղով։ Այս պարզ բաղադրիչները միասին ստեղծում են անուշաբույր, հյութեղ և գունեղ ուտեստ։ Հիանալի է ինչպես ճաշի, այնպես էլ ընթրիքի համար։ Սկսենք այն պատրաստելը։ Նախ եւ առաջ հեռացնում ենք դդմիկի պտղամիսը, երկու մասի ենք բաժանում մեջտեղից, կիսում ենք և վերածում ենք քառակուսիների։ Հեռացնում ենք բուլղարական պղպեղի պտղամիսը, բաժանում ենք երկու մասի, կտրատում ենք, իհարկե սերմերը հեռացնում ենք և բաժանում ենք քառակուսիների։ Կտրատում ենք լոլիկը, դդմիկը ուտեստին հաղորդում է նուրբ կառուցվածք, գազարը հաճելի քաղցրություն, պղպեղը յուրահատուկ բույր, իսկ լոլիկը միավորում է բոլոր համերը։ Կաթսայի մեջ լցնում ենք բուսայուղը, թողնում ենք տաքանա, լցնում ենք կիսալուցնաձև կտրատած սոխը, խառնում ենք, ավելացնում ենք գազարը և 2-3 րոպե անընդհատ խառնելեն տապակում ենք միասին։ Լցնում ենք դդմիկը, լցնում ենք բուլղարական պղպեղը, տապակում ենք միասին մի քանի րոպե։ Ավելացնում ենք լոլիկը, խառնում ենք, լցնում ենք 200 մլ տոմատի հյութը, համեմում ենք աղով և սև պղպեղով, այդ ամենը միասին խառնում ենք, համեմում ենք նաև չորացրած ռեհանով, քերում ենք սխտորը, ավելացնում ենք կանաչիները, խառնում ենք, ծածկում ենք կափարիչով և թողնում ենք համերը միախառնվեն։ Եթե սիրում եք բանջարեղենային ուտեստներ, ապա այս բաղադրատոմսը հաստատ կդառնա ձեր ամառային սիրելիներից մեկը։ Սիրելիներս, եթե հավանեցիք բաղադրատոմսը, ապա հավանեք տեսանյութը, տարածեք, մեկնաբանեք, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում և բաժանորդագրվեք իմ ալիքին ավելի համեղ բաղադրատոմս դիտելու համար։ Առայժմս շնորհակալ եմ բոլորիդ դիտելու համար։